կարող։ Բարև ձեզ, սիրելի հերոստատիտողներ, այսօր մենք մեդիա սրահում ենք, ողջունում ենք ձեզ մեր մեդիա սրահից եւ շարունակում ենք մեր քննարկումների շարքը։ Հիշեցնեմ, որ մեր մեդիա կենտրոնը ստեղծվել է նախագահական ընտրություններին ընթառաջ, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության եւ Counterpart International Հայաստանի, Նիդերլանդների թակավարության դեսպանատան Նստավայրը Թբիլիսի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցությամբ։ Կենտրոնի նպատակն է համատեղել քաղաքացիական հասարակության եւ լրատվական դաշտի ներուժը հանդիսանալով կապողակ ընտրական գործընթացներին դիտարկող հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական նախաձեռնությունների, անդրային լրագրողների եւ ԶԼՄ-ների միջև։ Այսօր մենք մեր քննարկման թեման է մեր հասարակությանը հուզող հարցերի մի շարքը։ Մենք որոշել ենք այդ հարցերը նորից քննարկենք, նորից ուրեմն հասարակության ուշադրությունը սևեռենք այդ հարցերի վրա, որովհետև հիմա նախագահական ընտրություններն եւ կարծում եմ ճիշտ պահն է մեր տեխնացուներին մեկ անգամ հիշեցնել, որ հասարակությունը հետաքրքրված է այս հարցերի լուծմամբ եւ որ նրանք երևի թե պետք է իրենց ծրագրերում եւ ելույթներում նույնպես այս հարցերը ներառեն։ Խոսքը գնում է բանակում ստեղծված իրավիճակի, բանակում ստեղծված իրադրությունը փոփոխելու, ինչպես նաև բնապահպանական մի շարք խնդիրների, քաղաքաշինության հետ կապված խնդիրների մասին։ Այսօր մեր հյուրերն են Գյումրի ժուրնալիստների ասպարես ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը, Transparency International կփող նախագահ Սոնա Այվազյանը, ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Դավիթ Սանասարյանը եւ առայժմ քաղաքացիական նախաձեռնություն մեր քաղաքը նախաձեռնության ներկայացուցիչ Վարդան Գերավեդյանը, մենք հուսով ենք, որ մեզ նաեւ այլ հյուրեր կմիանան։ Ես ուզում եմ քննարկումները սկսենք եւ մեր հյուրերը ինքները որոշեն, թե որ ֆորմատով եւ ով է ուզում այս հարցերի շուրջը հանդես գալ։ Գուցե Բարսեղյանն էլ։ Խնդրեմ, քաղաքաշինության հետ կապած, քանի որ շատ ակտիվ գործում է նաեւ մեր քաղաքի նախաձեռնությունը եւ քաղաքաշինության հետ կապած խնդիրները անդադար ուշադրության կենտրոնում են, գուցե Վարդան ձեզնից սկսենք։ Սկսենք։ Իմիջայլոց այս ամսի 11-ին մենք ունեցանք բավականին լուրջ հավաք Ալոքսի շենքի հետ կապված, որովհետև մեր նախաձեռնությունը, ինչպես նկատել եք, զբաղվում է ոչ միայն քաղաքաշինական, նաև մշակույթի կոտորների պահպանման խնդրով։ Դա բավականին սկզբունքային հարց է, որովհետև եթե տեղյակ եք, մի մասը Ալոքսի քանդվեց եւ ամենասկզբունքային խնդիրը նրանում է կայանում, որ մշակույթի նախարարությունը ոչինչ չի անում։ Դուք պատկերացրեք, որ մինչև քանդելը ես ահազանգել եմ, թե թեժգից եմ զանգել, ընտրություններից հետո խորհրդարանական քանդվեց ԱՕՔՍ-ի այդ մի մասը, ես զանգել եմ ոստիկանություն, բայց այդ ուրեմն խնդիրները պետք է լուծի մշակույթի նախարարությունը։ Նա ոչ մի անգամ չի դիմում ոստիկանություն, չի դիմում դատախազություն, ոչ մի բան փաստորեն չի անում, ես չեմ հասկանում նրանք ինչով են զբաղվում։ Բացի դրանից, օրինակ ամսի 11-ին, երբ որ հավաքվել էինք, Կարո Այվազյանը հայտարարեց, ուրեմն նա վարչության պետ է եւ այսպես ասած ինքը պետք է զբաղվի կոնկրետ նրա իրավասության մեջ այդ խնդիրները լուծելը։ Նա հայտարարեց իլուրս բոլոր լրագրողների, որ այդ մի մասը չի քանդվել, ապա մոնտաժվել է։ Ինչի տեսագրությունները մենք ունենք, որ դա բարբարոսաբար քանդվել է եւ ոչ մի քարել չկա, ինչպես ինքը ասաց, ինչ որ միտեղ դրանք կուտակված են։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, ես չեմ ուզում նրան կոնկրետ մեղադրեմ, որտեղ այդ համակարգի մեջ երևի նա ուժ չունի ճշմարտությունը ասի եւ գնում է արդեն կանց կեղծարարության։ Շատ լավ, Վարդան, մենք գիտենք, որ մի շարք հարցերի շուրջ նախաձեռնություններ, հասարակական նախաձեռնություններ շատ ակտիվ պայքարել են եւ ունենք նաեւ այսօրվա դրությամբ ձեռբերումներ։ Կարճ, ինչպես եք կարծում, այսքան ժամանակվա ձեր պայքարի արդյունքը այսօր ինչպես մենք կարող ենք ներկայացնել, ինչ արդեն ունենք մենք, ինչին ենք հասել։
Ուրեմն ամենավար օրինակը երևի ես կբերեմ Մաշտոցի կուրակի օրինակը, երբ որ մեր միասնական ուժերը այնպես ստացվեց, որ բոլոր նախաձեռնությունները, բոլոր ակտիվ քաղաքացիները միավորվեցին մի նպատակի շուրջ եւ հասան հաղթանակի։ Իհարկե մինչեւ դա էլ կար թռչկանի թերուտում ինչ որ հաջողություններ, խնդիրը նրանում է, որ այս պահին, եթե գլոբալ վերցնենք, միգուցե մեր հաջողությունները շատ մեծ չեն։ Եվ կան մարդիկ, որոնք կենտրոնային խոսակցություններում ասում են, ինչի եք հասնելու, բայց խնդիրը նրանում, որ իրոք մենք հասել ենք, օրինակ նույն շուկայի խնդրում, եթե մենք չլինեինք, մեր ակտիվությունը չլիներ, հավատացեք, որ բոլոր կամարները քանդված կլինեին եւ ընդդեմ հիմա չգիտեմ ինչ կլիներ։ Հիմա գոնե մի մասը պահպանված է։ Նույնը կլինի ԱՕՔՍ-ի խնդրում, նույնը կլինի ուրեմն աֆրիկաների շենքի շինությունն անորից հիմա վտանգված փլուզման եզրին են վերելում։ Բացի դրանից, կասեի բացի մշակույթի ուրեմն խնդիրներից, նաև կետային շինարարության մասին, որը միևնույնն է գնում։ Նույն գլխավոր ճարտարապետը քաղաքապետարանում խոսում են, որ գերհագեցած է կենտրոնը, նորից կառուցվում է եւ ինչպես տեսնում ենք հյուսիսային կողոտան անմարտա բնակ է։ Այսինքն մեր ժողովուրդը տարեկան համարյա 50,000 մարդ լքում հանրապետությունը, շենքեր են կառուցում, որ անմարտա բնակ են, ինչ չգիտեմ, 100 տարի հետոյի համար է արվում, թե ինչի համար է արվում։ Այսինքն շատ հարցեր կան, որ միանշանակ պարզ է, որ բիզնես նախագծերը գերակա են մարդուց, չնայած համանդրությամբ մարդն է ամենագլխավոր հարստությունը, եւ մենք դեկլարատիվ բնույթի շատ հայտարարություններ ենք լսում շատ բարձր հատյաններից, բայց իրականում այս պահին մենք տեսնում ենք, որ ոչ մի բան չի արվում։ Եթե ինչ որ մի բան արվում է, արվում է շատ ուժեղ ճնշման պատճառով, երբ որ այն ամենայնիվ ճնշումը պետք է լինի, կարծում եմ ճնշումը կլինի, ճնշումը պետք է լինի, քաղաքական երկրներում էլ կան, բայց մեր մոտ հատկապես դա պետք է լինի։ Ավաղ դա այդքան էլ ծավալուն չեն ու մարդկանց քանակը դեռ քիչ է, բայց դա էական չի, կարևորը որակն է եւ ոչ թե քանակը։ Համաձայն եմ։ Սիրելի հերթադեկտողներ, մեզ միացավ նաեւ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ Արտուր Սահակունցը։ Բարեձեզ, պարոն Սահակունց, մենք գիտենք, որ ձեր կազմակերպությունը շատ ակտիվ կերպով զբաղվում է բանակում տիրող իրավիճակի, որը բոլորիս հայտնի է, հետ կապված, եւ խնդրում եմ դուք նաև ձեր դիտարկումները անեք այդ կապակցությամբ եւ այն տեսանկյունից, որ ձեր կարծիքով ինչին է հնարավոր հասնել, այսինքն հասարակությունը ինչին է ձգտում եւ ինչ ձեռբերումներ արդեն իսկ դուք կարծում եք, որ մենք ունենք այս հենց կոնկրետ հարցի հետ կապված, կարծի եթե կարելի է։ Կոչ, բնականաբար մեր ձգտումը, որպեսզի զինված ուժերում պահպանվեն մարդու իրավունքները, մենք չունենանք հասարակական դեպքեր, չունենանք կանադական հարաբերությունների խախտումներ, կոռուպցիանը զինված ուժերում հաղթահարվի, եւ վերջինառումով, եթե կարող ձևակերպենք, իրական քաղաքացիական վերահսկողություն լինի զինված ուժերի նկատմամբ։ Այսօր ըստ էության զինված ուժերը ամենա փակ կառույցն են, երևի թե ազգային անվտանգության ծառայությունը, եթե չհաշվենք, հա, իր որոշակի առան։ Ինքը թափանցիկ չի, ինքը հաշվետու չի, ինքը չունի որևէ մեխանիզմներ, անկապ մեխանիզմներ, որ հնարավորություն կտա բողոքների, դիմումների կամ խնդիրների հետ կապված, որ ունենում են զին ծառայողներ, անկանոնայից կարճաժամկետ թե սպաները արդյունավետ եւ պատշաճ քննություն իրականացվի։ Այսինքն զինված ուժերը իրենք մոտեցումը դամպես այսօրվա ավելի շատ ինքը էքստենսիվ մեթոդով համալրումն է, այսինքն զուտ թվականակի հիման վրա է գոյատևում եւ մարդկային ռեսուրսների ներգրավման եւ ֆինանսական ռեսուրսների ներգրավման, որում անվերահսկելի ներգրավման, որտեղ որևիցե մեկը չի բացատրում, թե ինչու համար է հենց այսքան թիվը պետք եւ այսքան քանակը պետք եւ ոչ թե այլ քանակ պետք։ Այսինքն սա ոնց որ ավանդույթի ուժով պատերազմական գործողության ժամանակ բանակը ինչպես հիմնադրվել է, այդպես էլ գնում է։ Եվ այն բոլոր խոսակցությունները, թե իբր իրականացվում են բարեփոխումներ զինված ուժերում, մենք չենք տեսնում։ Եթե նույնիսկ իհարկե շատ ավելի ցավալի այդ չափով մոտենանք մահացության դեպքերը, 2010 թվականին 40
38-ի կարգի 36, հետո 11 թվականին 54, ուրեմն 12 թվականին, չէ, 54-10 թվականին, հետո 38-11 թվականին, այս տարի արդեն ուրեմն 40-12 թվականին 12, բան 48 դեպք, այսինքն մենք տեսնում ենք, որ նույնիսկ այս վիճակագրությունը չեն կարողանում հաղթահարել։ Շատ հետաքրքիր է, որ նաև զինված ուժերի նկատմամբ վերաբերմունքը, քանի որ հիմա ընտրական պրոցեսներ են գնում, ըստ էության դրանք շատ լավ զանգված են, ընտրական զանգված է, որը իշխող ուժը փաստորեն որպես 100%-անոց ցայներ ինքը դա օգտագործում է, սա մեկ։ Երկրորդը, զինված ուժերում, տեսեք, Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ այդ գումիշի մսի հայտնի պատմությունը։ Մենք հարաբերական հարց ենք տալիս, բայց նորից այս տարվա մատակարարման հետ կապված ունենք մտահոգություններ, արդյոք նույն կապանի կոմբինատը, որի տնօրինը հիմա ազատազրկման մեջ է, հա, եւ քրեական գործ է հարուցված այդ գործակների հետ կապված, մենք էլ չգիտենք թե ինչի ճիշտ ասած ինչ գործակներ է դա։ Մենք ունենք տեղեկացում, որ նորից այդ նույն կապանի գործարանը շահել է տենդերը եւ նորից գումիշի մսի մատակարարման հարցով, կամ խոզի մսի մատակարարման հարցում ես ունեմ հիմնավոր այսպիսի տվյալներ, որ պաշտոնատար բավական լուրջ անց որոշ տվյալ անուններ, ասենք Գևորգ Նույնիսկ Կոստանյանի հովանավորությամբ կամպանիան մատակարարումը ուրեմն իրականացնում։ Վերջին հաշվում այդ տենդերները, մրցույթները, որոնք իրականացում են զինված ուժերի մատակարարումներով զբաղվելու համար, սննդամթերը, դեղորայք, գերենական պտույտներ, վառելիք եւ այլն, այդ տենդերներում հաղթում են կամպանիաներ, որոնց ծագումը կամ որոնց պատկանելությունը մեզ համար կասկածելի է, այսինքն մի գրպանից անցակելու մյուս գրպան, հա, եւ այս ռիսկերը ըստ էության որևիցե մեկը մեր մոտ կասկածել չի փարատում, որպեսզի մենք այդ ռիսկը, թեիպը այդ ռիսկերի ուղղությամբ ուրեմն իրական քայլեր ենք կատարում։ Ավելի երբ որ մենք ենք բարձրացնում, մեզ մեղադրում են ազգային շահերը, չգիտեմ, դավաճանելու եւ այլն, բայց այսօր Սերժ Սարգսյանն է խոսում այդ խնդիրների մասին, ուրեմն դա ուրեմն ազգային շահերի դավաճանություն չէ։ Այսինքն կա մեկ մարդ, որը կարող է խոսել այդ խնդիրների մասին, դա միայն Սերժ Սարգսյանն է։ Մնացածները պետքա չխոսան, կամ մնացածները խոսան այն դեպքում, երբ որ ինքը թույլ է տալիս, որտեղ ինքը զզվում է այն մարդկանցից, որոնք բանակի խնդիրների մասին խոսում են, կամ ինքը գտնում է, որ բանակի տոնը միայն իր տոնն է, որտեղ եթե քինը մոտենում է այդ երաբլուրուն, հա, մորանում է մարդը, որ դա երաբլուր այն ամենն է, գերեզմանատուն է եւ ասում է, կը լսիմ տոնը, ուրեմն փչացնում ես, որ ի՞նչ անես, հա։ Եթե հիմա որ ի՞նչ անես, հայտնի ուրեմն ուրեմնքի հարց ենք տալիս, բայց հիմա որ մտել ես պայքարի մեջ, որ ի՞նչ անես։ Եթե խնդիրները չես լուծում, որ ի՞նչ անես։ Եթե որևէսե կոնցեպտիա չես առաջարկում, որ ի՞նչ անես։ Հասկանու՞մ եք, այսինքն մենք տեսնում ենք, որ ցավոք սրտի զինված ուժերը, որոնք պետք է ապահովեն ժողովրդավարական պետության անվտանգությունը, ինքը ժողովրդավարական չի, ինքը չի դրված, չի ձևավորված արժեքային այն հիմքի վրա, որը համապատասխանում է ժողովրդական պետության։ Մենք կոնկրետ առաջարկություններ արելինք, դա ռազմական օմբուսմենի գաղափարն է, որպես անկախ ինստիտուտ, այն ժամանակ հրակարապետյան ներպաշտպանության ներքին գործերի եւ անվտանգության հարցերով հանձնաժողովի նախագահը քննարկումներ եւ նույնիսկ այդ գաղափարները հավանություն արժանացան, բայց իրականությունը չդարձան, այսինքն չկատարվեց քայլեր։ Մեզ մտահոգում է բժշկական ծառայության հետ կապված ուրեմն մահացության դեպքերը, որ ոչ պատշաճ բժշկական ծառայությունը դրամադրում եւ մարդ մենք գործունեին ունենք հենց դա այդ կապված, ոչ միայն մահացության դեպքի, այլ նաեւ առողջական վիճակի անվերադարձ գործունեությունների մասին է խոսքը։ Եւ նաեւ անբավարար առողջական վիճակով իհարկե զորակոչի հետ կապված, եւ ասեմ, որ նա հաջողությունը, իհարկե հաջողությունը կանմնան, որ բանակն իրականում այն այնու նախաձեռնությունը կա, մենք իհարկե կարող ենք այլ ավելին անենք, հա, մենք պետք է կարողանանք լավ գնահատենք եւ ռեալ գնահատենք, որ անելիքներն ավելի շատ են եւ ավելի քաղաքացիական կոնսոլիդացիան համախմբում ավելի ցանկալի մակարդակի բարձրացնելու խնդիրը ունենք, բայց այն ամենայնիվ, որ հանրային ուշադրության կենտրոնում է, օրակարգում է ուրեմն զինված ուժերի խնդիրը, եւ դա քաղաքացիական ընդալման տեսակից, եւ դա նաեւ լրատվական միջոցների աջակցությամբ, հասարակական կազմակերպությունների, առանցին քաղաքացիների ակտիվիստների աջակցությամբ, բայց ցավոք սրտի մենք պետք է արձանագրենք, որ դեռևս չեն տեսնում այն քաղաքական կամքը, որը պետք է լիներ եւ համարժեք լիներ այն խնդիրներին, որ գոյություն ունեն։ Մյուս կողմից էլ նաեւ քաղաքական ուժերը, որոնք այս պահին ներգրավված են, գոյություն ունեն, ուրեմն ներկայացված են ազգային ժողովում,
նրանք էլ պատշաճ ուշադրություն չեն ուրեմն դարձնում հավաշի։ Մենք վերադառնանք այդ հարցին, անպայման կվերադառնանք։ Ես կուզեի, որ խոսենք նաև մենք մեծ բան ունենք, խնդիրների դրցակ ունենք, այսպես ասած, նաև բնապահպանական խնդիրների հետ կապված, հանքերի շահագործման հետ կապված, քանի որ Transparency International շատ ակտիվ է խնդիրների մեջ ներգրաված է եղել։ Միգուցե Սոնաջան, դու ներկայացնես երկու բառով եւ քո կարծիքով եղել են արդյոք ձեռքբերումներ եւ ինչ վիճակում է այսօր այդ գործընթացը, այդ պայքարը։ Եթե ձեռքբերումների մասին խոսենք, հիմնական ձեռբերումը երևի հենց հասարակության մասնակցությունն է, որովհետև եւ փոքրիկ հաջողությունները մենք դրանց չենք նույնիսկ կոչում հաղթանակ, որովհետև դրանք ըստ էության չեն վերել որևէ համակարգային փոփոխության, ոչ թռչկանի այդ փոքրիկ հաջողությունը, ոչ մաշտոցի բուրակի, ոչ ջրվեժի տանդավների, որևիցե համակարգային փոփոխության չեն վերել։ Որոշումները շարունակում են ընդունվել նույն ձևով, փակ դռների ետևում, առանց հասարակության մասնակցության, առանց շահագրգիռ կողմերի, առանց երբեմն նույնիսկ շահագրգիռ գերատեսչությունների մասնակցության, եւ ընդհանրապես ծառայում են մի խումբ անձանց շահերին։ Այդ առումով շատ կարևորելով բոլոր նախաձեռնությունները եւ կապնո դրանց եւ քանակը եւ որակը պետք է զարգանա աճի, այդուհանդերձ այսօր դրա խոսել հաջողությունների մասին դեռ շատ բաղ է, առավել ևս, որ մեր իշխանությունները պատրաստ չեն եւ ենթադրաբար այն մարդը, որը որ կդառնա նախագահ այս ընտրությունների կամ չընտրությունների արդյունքում, պատրաստ չի լինի շարունակել նույն ձևով վարվել, եթե իհարկե հասարակական պահանջը ավելի չզարգանա եւ չուժեղանա։ Եթե խոսենք եղած խնդիրների մասին կամ ներկայիս նախագահի, ներկայիս իշխանությունների արձագանքի մասին, Սերժ Սարգսյանը մասնավորապես, եթե վերցնենք դեռևս նախորդ ընտրությունների ժամանակ, նախագահական ընտրությունների ժամանակ, Թեղուտի խնդիրը արդեն առկա էր եւ այն ժամանակվանից Թեղուտի խումբը դեռևս դիմել էր նախագահի տեխնատուներին, քննելով ներկայացնել իրենց դիրքորոշումներ, այդ խնդրի վերաբերյալ, եւ այն ժամանակ երկու տեխնատու էին միայն արձագանքել, որոնք այսօր լռում են ցավոք այդ հարցի շուրջ, դա Վազգեն Մանուկյանն էր եւ Արթուր Վաղդասարյանն էր։ Սերժ Սարգսյան այն ժամանակ էլ չէր արձագանքել եւ հասկանալիորեն, այսինքն չի շարունակում այդ թեմաներով լուր մնալ եւ երևի թե պարզապես անկեղծորեն, այսինքն չունի ասելիք այդ առումով, եւ բնապահպանական այլ խնդիրների կապակցությամբ եւս, եւ քաղաքաշինական այլ խնդիրների կապակցությամբ եւս այսօր բարձրացվում են հարցեր պատմամշակութային ժառանգության պահպանության կամ ոչնչացման կամ բնավիրման առումով, եւ որևէ ասելիք ըստ էության չկա, եւ դա է երևի պատճառը, որ նրա նախընտրական ծրագրում որևից եկերպ այդ թեմաները չեն արձարծվել, փոխարենը վերցվել է, այդպես պոպուլիստական քայլ է կատարվել, եւ սիմվոլներից մեկը ընտրվել է Տերևը, որևից առնչություն չունենալով նրա ոչ ներկայիս գործունեության, ոչ նրա էկոլոգիական նկարագրի եւ ոչ նրա ծրագրի հետ, եւ դա կարծում եմ, որ պարզապես այդ էժանագին PR-ի ինչ-որ քայլ է, փորձելով ներգրավել միգուցե որոշ բնապահպանների, այդ տերևը տեսնելով, որոնք որ կարող են ոչ անտարբեր լինել, եւ մյուս կողմից դա բավականին ցինիկ, կարծում եմ, այդպես քայլ է, երբ որ դու ճունես, երբ որ դու զբաղվում ես ըստ էության բնության ավերմամբ, որքանով է բարոյական օգտագործել այդ սիմվոլը։ Դա մեկը, եւ ուզում եմ նաեւ անդրադառնալ նրա նախընտրական գովազդներին, որտեղ որ նա փորձում է այդ բնապահպանական հաջողությունների փոքրիկ հաջողությունները իրեն վերագրել, իր օգտագործելով նրանց եւ ցույց տալով, թե ինքը ինչպեսի նախագահ է, եւ նաեւ այդ ապահով Հայաստանի կոնցեպցիան, հա, նշելով, որ մենք գնում ենք դեպի ապահով Հայաստան, իսկ ծրագրում բազմաթիվ տեղերում կարդում ես ապահով, անվտանգ, Շեն Հայաստան, որը որքանով են այդ
իր խոսքերը համապատասխանում նրա գործերին։ Այդ առումով քաղաքացիական նախաձեռնությունը կարծում եմ բավականին մեծ գործ ունեն դեռևս անելու, որպեսզի փոխեն պարզապես, այսինքն փոխեն իշխանությունների մոտեցումը, որովհետև եթե մենք իշխանությունեն չենք կարող անփոխենք, ապա մենք չենք կարող անփոխենք ընտրությունների միջոցով, որովհետև այդպես պարզապես չեն իրականացվում Հայաստանում, ապա մենք պետք է այնքան ուժեղանանք, որպեսզի կարողանանք նրանց վրա ինչ-որ ներգործություն ունենալ։ Ես ուզում եմ անդրադառնալ հետևյալ հարցին։ Այն մենք շատ ենք խոսում եւ բավարարուց են խոսում քաղաքացիական հասարակության ձևավորման մասին Հայաստանում։ Կարծես թե այս վերջին իրադարձությունները, այս պայքարը մեզ հուսալի է դարձնում, որ գործընթացը սկսվել է, որ ինչ որ տարեր արդեն առաջացել են։ Սակայն մյուս կողմից մենք տեսնում ենք նաեւ, որ այսօր նախագահական նախընտրական պայքարը ինքնըստինքյան շատ պասիվ է մեզ բոլորիս հայտնի պատճառներ, սակայն միևնույն ժամանակ այդ քաղաքացիական հասարակություն կոչվածն էլ չի ակտիվացնում իր կողմից։ Չէ՞ որ եթե անգամ մեզ այսօր հայտնի լինի, թե վաղը ով է լինելու մեր նախագահ, մենք միևնույն է կարող ենք նրան անձերից վերանալով ասեմ, այսօր ներկայացնել մեր պահանջները, ասել, թե մենք նրանից ինչ ենք անկնկալում, ինչ ենք սպասում։ Ես ասում եմ, որ Լևոն Բարսեղյանն այս հարցերի շուրջը իսկի մեր հետ է դիտարկում։ Ես համաձայն չեմ, որ քաղաքացիական հասարակությունը չի մասնակցում այս պրոցեսներին։ Ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, կարծեմ, Հովիկ Աբրահամյանը հայտարարեց, որ 361 հասարակական կազմակերպություն պաշտպանում է իրենց ուսանողությունը, վերջերս Բուժքույրերի ասոցիացիան 3 իմացանք 10-ի քանիսը։ Արդեն, հա, ուրեմն Բուժքույրերի ասոցիացիան պաշտպանում է Սերժ Սարգսյանի թեկնածությունը, այս տեսակ կեղծ քաղաքացիական հասարակության ակտիվացումներ մենք ունենք իհարկե, բայց եթե ավելի ներժանանք, պիտի ասեմ, որ մեր քաղաքացիական հասարակության ռեսուրսները անհամեմատ փոքր են, քան Հայաստանում արդեն ահագին երկար ժամանակ է իշխող ռեժիմի ռեսուրսները, եւ այդ ռեսուրսների աճի տեմպերը խիստ անհամաչափ են։ Քաղաքացիական հասարակությունն էլ է աճում, զարգանում է, հարստանում է ամենատարբեր իմաստներով, բայց երկրում տիրող մեծ ավտորիտար ռեժիմի ռեսուրսները աճում են անհամեմատ արագ տեմպերով։ Եվ այդ մրցակցության մեջ քաղաքացիական հասարակությունը ինչպես տանուլ տվել է, այնպես էլ շարունակում է տանուլ տալ։ Երկու մխիթարական հաջողություն ընդամենը մենք հիշեցինք բնապահպանական ոլորտից, բանակից չեմ կարող հիշել որևէ հաջողություն, հանրային բացառիկ գերակշահի իմաստով միայն Ստրասբուրգում են գրանցվում այդ սահմանափակ թվով հաջողությունները, հանքահենության դեմ չեմ կարողանում 1-2 ինչ-որ որոշ ծրագրերի հանքահենական սառեցումներ է հաջողվել 1-2 ընդամենը, հա, ուրանը, բանը, դրանք էլ էպես օտից կախված, բայց երբ դրանք համեմատում ենք մենք 470 լիցենզիաների հետ հանքահենական, տեսնում եք, որ դրանք շատ չնչին բան են։ Ես մի քանի օրինակ բերեմ։ Սերժ Սարգսյանը դեռ վարչապետ էր, երբ հաստատվեց Թեղուտի շահագործման կամ Թալանի ծրագիրը։ Բոլոր փորձագետները, մասնագետները, նաև իշխանության մեջ եղած մարդիկ, Վարդան Այվազյանը նշում են, որ Թեղուտի հարստությունը հանրագումարում 25-ից 30 միլիարդ դոլար էր 2007 թվականի դրությամբ։ Այդ ծրագրով, որը հաստատվել է եւ որով հիմա սկսում են Թեղուտի Թալանը, Հայաստանի եկամուտը լինելու է 600 միլիոն դոլար ընդամենը։ Այս թվերը կարող է բանչացնել, բայց տոկոս առաքին բան կասի։ Պլյուս լրացուցիչ հնարավոր ենթակառուցվածքային եկամուտներ, ասենք մեկը կաթեմատակարարելու թթվասեր եւ այլն, կարող է լինել Թեղուտի այդ ազգային արժեքի այդ նշածս 30 միլիարդ դոլարից ընդամենը 3-4%։ Այսինքն, շատ նման է մի իրադրության, երբ եկել զավթել են այս տարածքը, ասում են՝ արագ բերեք դատարկենք, մեջ ինչ կա չկա, ավարը տանենք, հա, արագ հանձնենք, թողենք հեռանանք, պահող չենք, մենք դրա ապագան մեզ չի հետաքրքրում։ Որ անշարժ գույքի տերը իր ունեցվածքը 3-4%-ով կիրացնի։ Կառավարության որևէ անդամի հարցրեք, դու քո տունը 3% գնով կիրացնես, կասի, չէ, հիմար չեք, բայց ոնց հեռա, որ Հայաստանի Հանրապետությունը հիմար է, էլի։ Եվ այդպես կարելի է խոսել մնացած բոլոր հանքերի հանքահենության մասին։ Սա ակնհայտ է։ Թվերով շատ, ես չեմ խոսում բնապահպանական վնասների մասին, երկարաժամկետ մնացած վնասների մասին եւ այլն։ Քոչարյան Ռոբերտի իշխանության գալու ժամանակ 98-ի խոստացա, որ աղետի կոտին 2001-ին լինելու է վերականգնված։ 2000-ին ասաց, որ չենք հասցնում 2001-ին, 2002-ին է լինելու վերականգնված։
հաստատ։ 2001-ին ասաց, որ չենք հաստատում, 2003-ին լինելու Քրք Քրքորյանի ֆինանսավորման ծրագիրը ավարտվեց 2004-ին։ Ինքը եւ բոլոր լրատվամիջոցները, ովքեր աշխուժ էին այն ժամանակ եւ կային, հայտարարեցին, որ Աղետիկոտի այլևս չկա, ստեղծվել է վերականգնման գոտի։ Սրան փաստեր են, ես թվարկում եմ։ Գալիս է Սերժ Սարգսյանը եւ հայտարարում է, որ Աղետիկոտու 4500 ընտանիքների համար պիտի ուրեմն բնակարանաշինական ծրագիր լինի։ Նախատեսում են, նախագծում են եւ 2500 բնակարան կառուցվում է։ Մեր հաշվարկներով Աղետիկ Գյումրի քաղաքում միայն 4500 անօթևան ընտանիք կա հիմա այս պահին։ Սրանց մի կեսը այն ընտանիքներն են, որոնք տարիների ընթացքում աճել են, կիսվել են, մի կեսը գնացել է իր բնակարան, մյուս կեսը մնա։ Կան ընտանիքների խումբ 3-400 ընտանիք, որոնք ստացել են բնակարանը, կարիքից աշխատանք չունենալուց դրթված ծախել են, վերադարձել են անօթևան կարգավիճակին։ Եվ այդպիսի մի քանի խմբեր ընդհանրապես 4500։ Գյումրու քաղաքապետարանը ասում է 1500, ենթադրենք 1500։ Ենթադրում էինք ինչեր ասելու հանրապետական կուսակցության տեխնատոն Գյումրիում, եկավ եւ ասաց, մոտավորապես այն, ինչ Քոչարյանն ասում էր 10 տարի առաջ։ Մենք ավարտել ենք, ավարտում ենք Աղետիկոտու այս խնդիրների լուծելը, վերածվում ենք վերականգնման ներողություն, զարգացման գոտու։ Իսկ մենք բազմիցս ասել ենք, ինչքան արագ եք լուծում այս անօթևանների հարցը, այնքան այս հարցը չի աճում։ Եթե այսօր 4500 ընտանիքներին մոտակա 2 տարում որևէ կեր բնակարան, սոցիալական բնակարան, հանրակացարան որակյալ չի ապահովում, 10 տարի հետո ունենում ենք մեկ ուրիշ խաղալիք, մեկ ուրիշ տեխնատոյի ձեռքին, 8000 ընտանիքանոց արդեն, 10000 ընտանիքանոց։ Պլյուս 5 տարի առաջ, երբ եկավ իշխանության Գյումրիում աղքատության մակարդակը 36% էր, հիմա 47% է, Հայաստանում միջինը 36 է։ Այսինքն յուրաքանչյուր երկրորդը պետությունը ճանաչում է որպես աղքատ, ել չեմ ասում մեր ճանաչածը ինչքան է, մոտ 70% է ստացվում։ Իվերջո այս տեխնատոները խիստ անհավասար են իրենց պատասխանատվության մասով, դա բնական է։ Մեկը 5 տարի իշխանություն է ունեցել որպես նախագահ, չհաշվում դրանից առաջվա ունեցած 15 տարվա իշխանությունը, մյուսները շատ կարճ ժամանակ են ունեցել 1-2 իշխանություն, իսկ վերջին 5 տարում ընդհանրապես իշխանություն չեն ունեցել։ Եվ պահանջը, հանրային պահանջմունքը գործող տեխնացուից, գործող նախագահ տեխնացուից շատ ավելի մեծ է։ Եվ երբ ես որպես քաղաքացի ծածում նայում եմ 5 տարի առաջվա իր նախընտրական ծրագրի միջի եղած լուսավոր հատվածները, տեսնում եմ, որ դրանք չեն իրականացվում։ Տարական հարցերին արժանապատիվ քաղաքական գործիչ արժանապատիվ պատասխան պիտի տա, բոլորն էլ սխալվում են, բան պիտի ելնի ասի, ախպեր չստացվեց, կներեք, այս պատճառներով չի կարելի ամեն ինչ լցնել բանի վրա, համաշխարհային տնտեսական ճգնաժամի վրա։ Յուրաքանչյուր ընտանիք երիտասարդ պիտի ունենա բնակարան եւ ավտոմեքենա գնելու հնարավորություն, կենսաթոշակը պիտի լինի արժանապատիվ ապրելու համար բավարար։ Ես ընդհանրապես 2 քաղված կբերեցի, այդպես չէ, նախարարի դուր է 32000, ասա կնա մի ամիս արժանապատիվ ապրի։ Այս տեսակ, հա, մի օր թե 2-3 օր։ Կինենա, որ ճգնաժամը չգիտես ինչի կեպային ազգում, ալիգարխներ ազգստացան, ինքը ընտրում է, ով Հայաստանը։ Ես նոր բառ եմ առաջարկել ալիգարխների հետ կապված, հանրությունը սկսում է ընդունել այդ բառը, ալիգախրեններ։ Հա, թող իրենք թարգմանեն, դա ինչի նշանակում։ Ուրեմն բանակի հարցից օրինակ բերեմ, որը կապ չունի տնտեսական ճգնաժամի հետ։ Արթուր Թվեր ասաց, ես գումարել եմ ընդամենը 4 տարվա ընթացքում մենք ունեցել ենք 194 կամ 191 զոհ բանակում տարբեր հաշվարկներով։ Քաղաքացիական հասարակությունը 194 է հաշվել, իշխանությունը 191, որոնցից 50 են եղել ցամանային միջադեպերի նշանառուների եւ դիվերսիոն գործողությունների պատճառով, մնացածը եղել են ներբանակային հարաբերությունների պատճառով։ Տնտեսական ճգնաժամը ինչ կապ ունի արմատական բարեփոխումների մասին բազմիցս խոսել ենք եւ անվանարկվել ենք որպես հայրենիք չունեցողներ։ Որտուրը մի քիչ խոսեց այդ մասին։ Հիմա ես իհարկե ուշադրությամբ նայել եմ բոլոր տեխնատոների այն ծրագրերը, որոնք կան դաշտում։ Կան եւ Սարգսյանի մոտ, եւ Բաքրացյանի մոտ, եւ Հովանիսյանի մոտ այդ բանակային խնդիրները կան։ Բաքրացյանը կարծեմ ավելի հանգամանորեն նամակին էլ պատասխանեց բանակն իրականում խմբի, բայց երբ խորացա Սարգսյանի գրածի մեջ 1.5 էջի չափ էր բանակի հետ կապված, զինվորական համազգեստով քաղաքացուն է նկարագրում որպես բանակի մարդ, ինչ որ բանակի տեխնիկա-տնտեսական զորացման, զենքի, հայրենական զենքի արտադրության մասին ինչ-որ բաներ կա, որոնք կարծում եմ բոլորին կարիք չկար գրել այդ բանի մեջ, անում ես արա, բանակը փակ է մնում, բազմաթիվ բաներ, որոնք կարելի է բացել եւ բանակը չի տուժի եւ պետության պաշտպանողությունը չի ինգնի, չեն բացում։
տավարի մսի քանակությունը մի ասա, գուցե տակը պատ, բայց կոնե մատակարարին բաց, հա? Բացեք տեսնենք ովքեր են մրցում, ինչպես են մրցում իրա։ Կարտոշկա մատակարարողը, ադամի մածուկ մատակարարողը, օճառ մատակարարողը գաղտնագրված է։ Բայց այդ ամբողջը մի հիմնարկ է, իրենք գիտեն, որ իրենք են բանակի մատակարարողը, դու որ գաղտնի ես անունը դրել, իբր Հայաստանում ոչ ոք չի գիտի, չի իմանում։ Այս տեսակ ծայրահեղ անհասկանալի գաղտնիքի խորիտը սովետական միության ռեժիմի մնացորդային ազդեցությունն է։ Բայց ես չեմ էլ տեսնում իրականում կանք գործող իշխանության մոտ բացել ինչ-որ մասնակիորեն։ Գնես Լեոն ջան, դա ոչ թե ազդեցությունն է, դա ենթագիտակցությունն է, որ դուքի արտահայտում այդ ինչ-որ։ Հիմա իրապես մենք ունենք մի հատ ձեր զուգահեռ ինչ-որ իրավիճակ զուգահեռ։ Կա իշխանությունը, որը ինքը իր կանոններով է, ընդվորում չգրված կանոնների շրջանակում, հա, քրեական մաֆիոզ կանոններով։ Եկա հասարակություն, որի վրա իրենք օրենքի այդ իրավական, որ իրանք են ձևավորում էլի, ամբողջ հստությամբ կիրառում են հասարակությանը նեղելու համար, նախաձեռնությունները կամ ցանկացած իրավունքներ խախտելու համար, այսինքն նույնիսկ իրավական մակարդակով, այսինքն ստեղ շատ հետաքրքիր է, որ եւ հասարակությանը դրվում են, որպեսզի հասարակությունը գնա նույնպես ներգրավի իրենց այդ կրիմինալ կանոնների մեջ, որը արտահայտում է հենց այս ընտրությունների ժամանակ այդ ընդրակաշատներով, համոզումներով, քրշումներով եւ այլն, այսինքն իրավական դաշից մարդկանց տեղափոխում են ոչ իրավական հարթություն։ Բայց կա մի շատ մի խումբ, այսպես քաղաքացիական իրապես նախաձեռնություններ, ճիշտ է, բավական փոքրատիվ, բայց դրանք որպես ստանդարտ գոյություն ունեն։ Ամբողջ խնդիրն այն է, որ չեն կարող այդ ստանդարտը վերացնել, բայց միտում կա այդ ստանդարտը փչացնել, հա, այսպես ասենք, բարգաբեկել, որպես այդպեսի, որտեղ համապատասխան դեպքում Երևում է, այն ինչ-որիքը չպետք է լինի, չէ՞, բայց ինքը ուզում է նույնականացնի ամբողջ դաշտը բերի մի չափորոշիչի մեջ, որ ասա թե գիտեք, ոնց է, սաղ նույնն է, բայց որտե սաղը նույնը չէ, ենք այդ օրը նույնը չի դարձնում, դա իհարկե արդեն բավական խնդրեմ է։ Ես այս տեսակետից չեմ կարծում, որ քաղաքացիական նախաձեռնությունները շատ ավելի բան կարելի է պահանջել։ Մենք ընդհանրապես ստանդարտները մշտապես ցույց են տալիս, այս ուսումնասիրությունները, այս հարցերը, չէ՞, ըստ էության քաղաքական օրակարգում մենք հարցեր ենք ձևակերպում եւ հարաբերակցում եւ առաջադրում։ Հիմա ո՞վ է այդ տերը։ Մենք տեսնում ենք ցավոք սրտի քաղաքական օրակարգում հասարակություն, ես մի բան ասեմ, քաղաքացիական հասարակության կողմից հարցերի որակն էլա փոխվել։ Եթե առաջ կարող էր ֆրագմենտար առանձին հարցեր ելնել, հիմա տեսեք, թե բնապահպանության, թե զինված ուժերի, թե քաղաքաշինության, թե կանանց խնդիրների, գենդեր, այսինքն համակարգային նշանակության խնդիրներ է բարձրացվում, որը վերաբերում է հենց քաղաքականությանը։ Եվ այս տեսակետից իհարկե քաղաքացիական հասարակության զարգացումը ոչ թե պետքա դիտարկել քանակի ավելացման կամ չգիտեմ ծրագրերի քանակի, այլ հենց թե ինչ բնույթի որակական ինչ հասարակություններ ա դրվում։ Եվ դա բավական լուրջ խնդիրներ առաջացնում, մի մտածեք, որ այնքան իրանք ոգևորված են ենթադրենք դրանով, բայց իհարկե տեսեք, երբ որ ընտրական խախտումների հետ կապված մենք բազմաթիվ առաջարկություններ եւ նաեւ գործողություններ են կատարում, եւ նաեւ խախտումների կոնկրետ դրսևորումներ դեմ պայքարում ենք, արդյունք չենք ստանում այն տեսակետից, որ խախտում կատարողը պատասխանության ենթարկվի, բայց իրանք արդեն մտածում են, թե խախտումը ինչքան ավելի նուրբ դարձնեն, ավելի խորամանկ, ավելի քիչ բռնելի, չէ՞։ Այսինքն ոնց որ մենք զարգացնում ենք, նպաստում ենք խախտումների որակական աճին նաև։ Ես միջած ասեմ, մի ֆենոմեն է Հայաստանում, երբ որ դու կոռուպցիայի դեմ պայքարում ես, զարմանալու նպաստում ես կոռուպցիայի աճին, որտեղ համակարգը ինքը, եթե ես հաղորդում եմ տալիս ինչ-որ պաշտոնատար անձի կոռուպցիոն գործողության վերաբերյալ, հաղորդումս օգտագործում այդ պաշտոնատար անձից եկամուտ ստանալու համար եւ իմ քրեակ իմ հաղորդումը ուրեմն ջրելու համար, եւ ես մնում եմ ոչ ասած պոտրաստ աշտակի։ Այո, բայց նույնն է հաղորդումների։ Այո, բոլոր հաղորդումների մասը, այսինքն, բայց այնու ես ունեմ փաստագրում, որ օբյեկտիվորեն հիմնավորված հաղորդումը, այո, եւ այո, փաստը ես եւ ինքը դա ես ստիպված ինչ են կանում եւ հարցերը ազգային մակարդակից ստիպված բարձրացնում ենք միջազգային մակարդակը, որը ոչմա միջազգային զեկույցներ, հա, դա կլինի Գրեկոյի զեկույցն, դա կլինի ուրեմն Transparency International-ի կոռուպցիոն ընկալման համաթիվը, դա կլինի մարդու իրավունքների կոմիտեի զեկույցը, խոշտանգումների դեմ պայքարի կոմիտեի զեկույցը, Human Rights Watch-ի զեկույցը, այսինքն մենք ստիպված իս փարքասում մենք նաև կարողանում ենք այդ արդեն հնարավորությունը ունենք նաև այն մարմինները միջազգային, որոնցտեղ Հայաստանը անդամագրված է եւ ունի այդ մարմինների հետ հարաբերվելու, հա, որոշակի պարտավորություն,
Չնայած մարմինների հետ հարաբերությունների պարտավորությունը էությունը կարող է որ պետությունը իր քաղաքացին արժեվա պարտավորություն ստանձնում։ Եվ մենք ասում ենք որ պետությունը իր քաղաքացին արժե վերսած պարտավորությունը քաղաքակիրթ աշխարհին բնորոշ կանոններով չի իրականացնում։ Ես էլ ուղղակիորեն հաս, այս ես առիթ ունեցել եմ եւ իմ ասեմ։ Եվ ճիշտ Լյովին համաձայն Լևոնի հետ որ մեր հարցադրումները իշխանությանն է այսօր։ Սերժ Սարգսյանին։ Ես չեմ ասում իշխանություն, որտեղ հենց ինքն է իշխանություն, որտեղ համապետական քսակցություն եւ այլն միակենտրոն ուրեմն բանը։ 2008 թվականի մարտի 1-ին 10 հոգի սպանվեցին։ 2008 թվականի մարտի 1-ին զինված ուժերը օգտագործվեցին 0038 փաստահավաք խմբի կողմից արձանագրված հրամանի համաձայն քաղաքացիների նկատմամբ։ 5 տարվա ընթացքում ինչ արեց այդ մարդը։ 10 հոգու սպանությունը բացահայտվեց։ 0038 գաղտնի հրամանին քաղաքական գնահատական, իրավական գնահատական տրվեց։ Հա, չտրվեց։ Մահացության դեպքերի հետ կապված եւ հորցանողները անդադ բողոքում են։ Կառավարության շենքի մոտ հանդիպեց Գևոր Կոստանյանն էլ հանդիպեց, չգիտեմ ինչ խոստումներ տվեցին։ Մի հատ գործ բացահայտեց։ Բողոքներից, որ բացարձակապես որ եւ հիմա այդ մարդը ապահով Հայաստան առաջարկում են դեպքում, երբ որ ինքը երկիրը արդեն մարդու համար վտանգավոր է, ոչ միայն զինված ուժերը։ Հանձինս Վահան Խալաֆյանի դեպքը, հենց իր օրոք չի եղել որպես նախագահ։ Բացահայտվեց այդ գործը։ Բոլոր ինքնասպանություն են դրել։ Կամ բանը հաստակային դեպքում։ Շատ լավ, ես կարծած ուզում էի Դավիթին խոսքը փոխանցի, պարոն Սանասարյան։ Այ մենք խոսում ենք քաղաքացիական հասարակության մասին, խոսում ենք ընտրությունների մասին եւ մրցակցության կամ մրցակցության հնբատակային մասին։ Հիմա ես ուզում եմ ձեր տեսակետը լսենք։ Կա արդյոք այսօր կապը, հետադարձ կապի մասին է խոսքը։ Հասարակությունը չէ որ դուք ուզում եք հարցեր եք լսում։ Լևոնը խոսեց խոստումների մասին։ Մենք կարծես թե իմ կարծիքով կոնկրետ խոստումների կարիք ունենք եւ այդ կոնկրետ խոստումների մասին հետո հասարակության արչեւ հաշվետվության կարիք ունենք, որը մենք ասում այդ մշակույթը կարծես թե դերևս չեն ձևավորեցնում։ Ես ներկայացնում եմ Ռաֆի Հովանեսյանի շտաբը եւ քաղաքացիական հասարակության կապերի պատասխանատուն եմ։ Համամիջեմ Արտուրյան գնահատականին, որ քաղաքական օրակարգում չկա եւ քաղաքական ուժերը կամ ազգային ժողովը ներկայացված չեն արձագանքում, ունենք եւ քաղաքացիական այդ մասնակցությամբ եւ դրսում եւ ազգային ժողովի ներսում այդ խնդիրները բարձրացրել են, բայց այստեղ տեսեք խնդիրը, ես վերադառնում ձեր հարցին, ես մի քանի բան եմ ուզում նշել, խնդիրը այստեղ համակարգային է ու բոլոր խնդիրներում մենք կարանք դեր անթատ ասենք այս ոլորտում խնդիր կա, բոլոր ոլորտներում կա խնդիր եւ այս ընդհանուր խնդիրներ ունեն մեկ հենք, համակարգային այն հենքը, որը որ փչացել է այս տարիների ընթացքում կամ գոնե չի կայացել անկախության տարիների սկզբից։ Ուրեմն տեսեք, ցանկացած խնդիր, որ բարձրացնում ենք, արձագանքում ենք իշխանությունների կողմից, բանակ երկապաս ցանկացած խնդիր, ես ինքս շատ վերապահումով մոտենում բանակին, հա, փակվածությունը իրականում իշխանությունը չի հասկանում, թե ինչ է այդ գախնապահությունը, եւ այստեղ Լևոնը շատ եւ Արտուրը շատ նշեցին, որ ատամի մածուկ մատակարարողին բացահայտելը դա գախնազերծում չի ժողովուրդ։ Այստեղ մի քիչ, եթե կոնկրետ թվեր կան, կոնկրետ տվյալներ կան, որոնք պետք է չասվի, իհարկե պետք է չասվի, բայց տեսեք, բանակում այն խնդիրները, որ այսօր տիրում են, սպանություններ, կոռուպցիա, բարձր մակարդակի, դա միայն ձեռք է տալիս մեր հակառակորդին, ճշտամուն Ադրբեջանին, որովհետև Ադրբեջանին հենց այսպիսի մարտունակության բանակ է հարկավոր։ Ես պետք է ասեմ, որ մենք ամեն դեպքում մենք ունենք այդ մարտունակությունը եւ դա իշխանությունների բարի կամքի դրսևորում չի, դա մեր նվիրվածությունն է։ Ես չեմ կարող ասել ամբողջ սպայական կազմը խամաչիկ են, նաս մեջ կան, ես ինքս ունեցել եմ հրամանատար, ով չեր թողում զինվոր, որովից է սպա զինվորին նեղացներ կամ եւ այլն։ Տեսեք, այն հայտարարությունները, որոնք որարվում են Սերժ Սարգսյանի շուրթերով, դրանք բոլորը հիմք չունեն, կամ այն խոստումները, որոնք արում են, արդեն խոստումը տալու հենց պահից արդեն փչացած են, քանի որ 5 տարի առաջ այդ նույն խոստումները, 4 տարի առաջ այդ նույն խոստումները, ամեն տարի այդ խոստումները տրվել են եւ այդ խոստումները, որ խոստումներին չի հաջորդել որևից է կոնկրետ գործողություն։ Այն ինչ արվում է բացառապես իմիտացիոն գործընթաց է կրում եւ
հիմք չունենք հավատալու, որ այս անգամ որիսե բան փոխվելու է։ Բայց ես չեմ կարծում, որ նաև Սոնան հնչեցեց, որ կարծեմ այդպես ասեց, որ արդեն պարզ է, թե ինչ է լինելու, իմ համար պարզ չէ, թե վերընտրվելու է գործող նախագահը, թե ոչ։ Ես կարծում եմ, որ դա մեզնից է կախված, ու մենք դրանով իսկ արդեն, եթե անդադ խոսենք, մենք հանրային գործիչներս, քաղաքական գործիչներս անդադ խոսենք, որ ելքը որոշված է, օբյեկտիվ ինչ-ինչ հանգամանքներ հաշվի առնելով, հա, մենք դրանով նպաստում ենք, որպեսզի իշխանության քարոզիչները էլ ավելի հիմնավոր փորձեն տարածեն, որ իրանք վերընտրվելու են և արձակիչ չունեն։ Ես կարծում եմ, որ այսպես չի։ Ինչ վերաբերվում է կապը, հա, քաղաքական ուժերի և հասարակության մեջ, տեսեք, 5 տարին մեկ գալիս է քաղաքական ուժերի մի մեծ մասը, գերակշիռ մասը, 5 տարին մեկ գալիս է մոտենում է քաղաքացիներին, բայց տեսեք, այն միակ ուրիշ կարգի խնդիր է ստեղծվել։ Սերժ Սարգսյանը 5 տարվա ընթացքում որևիցե անգամ չի մոտեցել քաղաքացին, և հիմա անկախ իրենից, և երբ որ մոտենում է քաղաքացիներին, անկախ իրենից պրոբլեմ է առաջացնում, հա, ցանկացած քաղաքացու ցանկացած հարցին արձագանքին միանգամից անսպասելիորեն, հա, իր համար էլ անսպաս, չի հասկանում, թե հա, դե դա սովորական բան է, պետք է շփվել մարդկանց հետ, որ շփվելու վարվելականոններով։ Ձեր խորհրդավորությունը կարելի իրան լավելու մեջ։ Այո, այո։ Եվ դրա համար ես ուզում եմ շատ կարևոր մի բան նշել, որ այս անգամ նրանք փորձեցին Սերժ Սարգսյանի նկարները քիչ օգտագործել, նրա խոսքը քիչ օգտագործել ընդհանրապես, որտեղ զգացին, որ դա բացասական է ասում։ Եվ այս է պատճառը, ես պետք է ասեմ, որ խիարը թարս է բուսնում։ Ու վերադառնալով այդ կապը, հա, քաղաքացի, քաղաքական ուժ կամ իշխանություն, հա, կոնկրետ եթե տեսնեմ, ընդդիմությունը գոնե տարբեր, հա, տարբեր ձևաչափերով ընդդիմության ներկայացուցիչները փորձում են այդ դժգոհությունները ներկայացնեն իշխանություններին, բայց իշխանությունները որևիցե ձևով չեն արձագանքում, և արձագանքը կամ կոպիտ է, կամ իմիտացիոն է, և որևիցե հիմք չի ենթադրում, որ նրանք միտված են որևէ դրական փոփոխություններ անելու։ Սա է հիմնականում, բայց կարծում եմ, որ վիճակը սատանան այդքան վտանգավոր չէ, ինչքան մենք խոսում ենք սատանայի մասին։ Իրանք էլ զգացել, ես կարող եմ ասել, որ այս քանի օրերի ընթացքում Սերժ Սարգսյանը սկսել է արդեն պրոշը ճաքելու մասին խոսալ, մարդկանց սրտասրավության վրա կասկածել, իսկ դա նշանակում է, որ նա ինքը նույնպես զգում է, որ որոշակի փոփոխություն կա հասարակության գիտակցության մեջ։ Ես ներերություն եմ խնդրում, ես մի հայտարարություն ունեմ մեր հերթադիտողների համար, իրերի հերթադիտողներ, ամեք պլյուս սի օնլայն եթերով մեր հերարձակումը շուտով կավարտվի, սակայն դուք կարող եք մեր քննարկմանը շարունակել հետևել 3W My News կայքի եթերում, որտեղ նույնպես ուղիղ եթեր է գնում, և որովհետև մեր խոսակցությունը շատ հետաքրքիր է, և մենք երևի կուզենք մի քիչ շարունակել։